Սիրելի քույրեր եւ եղբայրներ, շատերս պատրաստվում ենք Սուրբ Ծննդյան տոնին, ոմանք նոր հագուստներ են գնում, իրենց տներն են մաքրում, սեղաններն են պատրաստում, եւ դա լավ է եւ բարի է։ Բայց եկեք այդ ճանապարհին չմոռանանք ամենակարևորը։ Աստված չի հարցնելու մեզ՝ ամեն ինչ ճիշտ արեցիր, սեղանդ լավ պատրաստեցիր, ռեցեպտներդ ճիշտ էին, թե ոչ։ Աստված հարցնելու է, ասելու է. այդ սեղանիդ ինձ համար տեղ ունեիր։ Տեղ կար այնտեղ աղքատների համար, նրանց համար, ովքեր կարոտյալ են, ովքեր անարդարության զոհ են դարձել։ Ուրեմն եկեք, պատրաստվելով Սուրբ Ծննդյան այս մեծ տոնին, չմոռանանք, որ պատրաստենք մեր հոգիներում, մեր սրտերում, մեր մտքերում տեղ այն մարդկանց համար, ովքեր մեր ներկայության, մեր աղոթքի, մեր օգնության կարիքն ունեն։ Միայն այդ ժամանակ է, որ Սուրբ Ծնունդը լիակատար է։ Միայն այդ ժամանակ է, երբ որ նորածին Քրիստոս ծնվում է նաև մեր սրտերից ներս, լուսավորելով մեզ, որպեսզի մենք էլ լուսավորենք աշխարհը։ Տիրոջ օրհնությունը ձեզ հետ։ Մնացեք խաղաղ եւ սիրով կսպասեմ ձեզ մեր պատարագներին, ճրագալույցի պատարագին հունվարի 5-ին Քել քաղաքում եւ հունվարի 6-ին Գյոփինգենում։ Աստված օրհնի ձեզ։